Պարոն Կարապետյան, տեղեկություններ կան բազմաթիվ նաև այն մասին, որ նախկին իշխանությունների շատ կարկառուն ներկայացուցիչներ այժմ կրիպտոարժույթների միջոցով են անգամ փորձում, գումար բաժանել քաղաքացիներին, գնել այսպես ասած նրանց քվեն, և նրանք աշխատում են հենց Ուժեղ Հայաստան կուսակցության համար։ Ես Ինչքան կարկառուն մարդ կա, ես տեսնում եմ ձեր ասած կարկառուն մարդիկ նախկին իշխանության աջակցող, այսօր աջակցում են ԿՊ-ին տեղերում։ Դուք չգիտեք ովքեր են աջակցում ԿՊ-ին։ Ովքեր են աջակցում, մի հատ ասեք։ Պարոն Կարապետյան, ախր այդպես չի, զրուցելու հնարավորություն պետք է ունենանք։ Պարոն Կարապետյանին օդում սավառնող մեղադրանքների ու իրավապահների օրական բացահայտումների վերաբերյալ եւս մի քանի հարց կար ուղղելու, բայց հորդառատ անձրևն ու սպասարկող ավտոբուսը դեմ էին։ Ի դեպ, պատուհանից ինչ-որ սպիտակ սրբիչ պտտացնող օտարազգիները տեսնես ճանաչում էին Սամվել Կարապետյանին։